Մայիսի 2-ից մինչև հունիսի 30-ը Ամերիա բանկին միացած նոր հաճախորդներն իրենց Վիզա քարտով մինչև օգոստոսի 31-ը Երևանի հանրային տրանսպորտից ուղետոմս գնելու պարագայում կստանան 100% քեշբեք առաջին 20 ուղետոմսի համար։ Կարևորելով մեր հաճախորդների առօրյա պահանջմունքների բավարարումը, մենք Վիզայի հետ համատեղ նախագծել ենք նոր արշավ, որը ուղղված է Երևանի հանրային տրանսպորտում քարտային վճարումների խթանման, դրանք ավելի մատչելի, ավելի հարմար դարձնելուն։ Արշավը ուղղված է ինչպես բանկին նոր միացող, այնպես էլ արդեն իսկ գործող հաճախորդներին։ Հաճախորդին անհրաժեշտ կլինի մայ Ամերիայում տվյալ ամսվա ընթացքում իրականացնել 10 եւ ավել վճարումներ, գործարքներ։ Այդ ամսվա ընթացքում տրանսպորտում կատարված իր քարտով վճարումների դիմաց հաճախորդը կստանա 30% քեշբեք։ Արշավը մեկնարկել է մայիսի 2-ից եւ այս մեկ ամսվա ընթացքում հանրության կողմից ստացել են մի շարք դրական արձագանքներ, ինչը ոգևորում եւ պարտավորեցնում է բանկին նույն ոգով շարունակելու եւ նոր, հետաքրքիր ու շահավետ առաջարկներ ներկայացնելու համար։ Ամերիա բանկը Վիզա միջազգային վճարային համակարգի հետ աշխատում է 2008 թվականից, շուրջ 18 տարի։ Այդ տարիների ընթացքում Ամերիա բանկը Վիզայի հետ համատեղ իրականացրել է մի շարք նախագծեր, այդ թվում թվային տեխնոլոգիաների զարգացման, միջազգային լավագույն փորձի ներդրման եւ թվային գործիքների զարգացման մասով։ Կարևոր է նշել, որ բանկի կողմից թողարկված Վիզա քարտերով վերջին մեկ տարում արձանագրվել է անկանխիկ գործարքների գումարային 23% եւ քանակային 33% աճ, իսկ կատարված գործարքների ծավալը կազմել է ամբողջ համակարգում կատարված գործարքների 23%-ը։ Մեզ համար շատ կարևոր է մեկ քարտով կատարվող միջին շրջանառությունը, ինչը գերազանցում է համակարգի նույն ցուցանիշը 50%-ով։ Դա նշանակում է, որ հաճախորդները արշավի շրջանակներում գալով բանկ ոչ միայն օգտվում են արշավի շրջանակներում տրամադրվող առավելություններից, այլ նաև նշված քարտը դարձնում են իրենց առաջնային վճարային գործիք։ Երևանի հանրային տրանսպորտի ուղետոմսի քեշբեքի արշավն իրականացվում է Ամերիա բանկի «Իմ Ամերիա, իմ ընտանիք» նախագծի շրջանակում։ Այն ներառում է նաև ընտանեկան փաթեթ, ֆինանսական ծառայություններ արտոնյալ պայմաններով և ավելի քան 50 միլիոն դրամի 300-ից ավելի նվեր խաղարկություն։ Գայանե Գաբոյան, Հայկ Բարսեղյան, Արմենպրես։